Adobe Photoshop-ի 26 թվականի տարբերակում նաև ավելացվել է ևս մի հնարավորություն, որը օգտագործում է Firefly մատկոցը, այսինքն արհեստական բանականությունը, որպեսզի դրսից ներմուծված որևէ մի օբյեկտ, երբ որ դուք տեղավորում եք այլ շերտում, այդ շերտի նկարում, այն հնարավորություն է տալիս հարմոնիզացնել, այսինքն կարգավորել լույսերը տվյալ ձեր նկարի, որի մեջ դուք պետք է դնեք այդ օբյեկտը, դրված օբյեկտի վրա։ Այժմ դուք տեսնում եք, որ մենք ունենք այս նկարը ինտերիերի եւ մեր այս շերտում, որի աչքը մենք հիմա կբացենք եւ նրան կսարքենք տեսանելի, դուք կարող եք տեսնել այս սեղանը։ Ընտրելով այս նկարը, ասենք, որ այն աշխատում է միայն այն շերտերի հետ, այս էֆեկտը հարմոնիզացիայի, որ իրենից ներկայացնում է պիքսել։ Այժմ եկեք ընտրենք այս սեղանը եւ այստեղից տանք Remove Background։ Photoshop-ը կվերացնի հետևի ֆոնը եւ դուք այժմ տեսնում եք, որ մենք ունենք այս սեղանը, որը դրվել է ինտերիերում։ Այժմ ընտրելով մեր սեղանի շերտը եւ ակտիվացնելով contextual բառից harmonize հրամանը, այն մեզ թույլ կտա, որպեսզի Photoshop-ը հաշվի սենյակի լույսերը եւ կիրառի այդ լույսերը մեր սեղանի վրա, որպեսզի մեր նոր դրված օբյեկտը լինի համահունչ նկարի հետ։ Property վահանակում մեր մոտ այժմ կհայտնվեն 3 տարբերակներ, որոնցից մեկը մենք ընտրելով արդեն կարող ենք կիրառել մեր նկարում։ Դուք այժմ տեսնում եք, որ այստեղ հայտնվեց 3 տարբերակ, եւ եթե մենք ընտրենք նրանցից որևէ մեկը, դուք կտեսնեք, թե ինչպես է լույսը տարածվում տվյալ օբյեկտի վրա։ Սա, եթե մենք ուշադրություն դարձնենք շերտերում, դուք կտեսնեք, որ ստեղծվել է նոր շերտ մասկայով։ Եվ այս էֆեկտը, որը այժմ կարելի է կիրառել Photoshop-ում, շատ հեշտությամբ թույլ է տալիս դրսից բերված օբյեկտները դնելով տվյալ նկարի մեջ կարգավորել լույսերը։